Кристаллайн, Амов Джуж, Патмаканах Пюриц. Դպրոցական շարադրության մասին։ Գիտեք, քո ժողովուրդ չի մոռացել 20-ին ինչ-որ շարադրություն 2%, 4% գրելով, ոնց էր կոչում, Հայաստանի մոջախներ, ժողովուրդը, ընտանիքը, միլիոնավոր դրամներ ծախսեցին, կարծեմ Հյուսիսային Կորեայի նոր առաջնորդը, ամբողջ Հայաստանը պատել էին այդ 2%-ով։ Հա, մի հատ էլ էնց էլի բանաստեղծություն կար ոգևորված, չեմ հիշում, դրա համար թղթից եմ կարդում։ Տիգրանի քաղաքի լանջերից հորիզոնը ծփում անսահման, դարերած մենք այստեղ ենք նորից, մենք կանգնած ենք հերվին հանդիման։ Իմիջայլոց, որ պատկերացնեք պատերազմում երկրի քաղաքական ղեկավարությունը ոնց է կառավարում, սեպտեմբերի 27-ին պատերազմի սկսվելուց 2-3 ժամ հետո այս բանաստեղծությունը Նիկոլ Փաշինյանը բանու գործը թողած Facebook-յան իր էջում է հրապարակում, դեռ ավելի հրապարակում է տեխնիկայի տեղաշարժի վիդեո, երբ որ պաշտպանության նախարարությունն ու Արթուր Հովանեսյանը թախանձագիր քաղաքացիներին խնդրում էին ռազմական գաղտնիք չհրապարակել։ Այդ վերացավ։ Հիմա հարցս Նիկոլ Փաշինյանին, այն Ստեփան Ակերտուն, որ այս բանաստեղծությունը կարդում էիք սեպտեմբեր 27-ին, որ հրապարակում էիք Տիգրանի քաղաքի լանջերից, պատկերացնում եք, որ էտի հայրենիքն է ձեր, ոնց որ ժամանակին Ալեն Սիմոնյանն ու Սուրեն Պապիկյանը աղդամն էին իրենց հայրենիքը համարում, թե այն ժամանակ մտածում եք գալու է մի օր, որ հայրենիք և պետություն հակադրելու եք իրար գաղափարները, դրան հետո ավելի մանրամասն կանդրադառնա։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ պարոն Մանուկյան հարցի համար։ Իմիջայլոց ձեր նշած երկտողը և կարգախոսը իր արդիականությունը չի կորցրել, Հայաստանի մոջախն է, ժողովրդում ընտանիքն է, և կարծում եմ ընդհակառակը ժամանակի հետ նաև հիմնավորել է և ապացուցել է իրեն, հենց թեկուս այն տրամաբանությամբ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը և Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իրենց ընկալումներում և ընկալումների մեջ տեղի ունեցող նույնիսկ փոփոխություններում շատ սինխրոն են և հայրենիքի և պետության մասին ամենևին էլ հայրենիքը պետությանը չի հակադրվում և երբ որ հայրենիքը փորձում ենք հակադրել պետությանը, ոչ հայրենիք ենք ունենում, ոչ էլ պետություն։ Իսկ հայրենիք ունենում ենք այն ժամանակ, երբ որ հասկանում ենք, որ հայրենիքը պետությունն է։ Հիմա դուք կարող եք ասել նոր հասկացակ կամ այն ժամանակ չենք հասկանում։ Այո, Հայաստանն իմ օջախն է, ժողովուրդն իմ ընտանիքն է և այս բազմաթիվ դրվագներով ճշգրիտ արտահայտվում են և շարունակում են արտահայտվել մեր հոգեբանության, մտածողության, պատմության, ապագայի մասին մեր պատկերացումներում առկա հակասություններ և հակադրությունները և Հայաստանի Հանրապետության կառավարության պարտքն է այդ հակասությունների և հակադրությունների հետ առերեսվել և այդ հակասությունները և հակադրությունները կառավարել, ինչը և Հայաստանի Հանրապետությունը կառավարությունը ժողովրդի տված մանդատով անում է։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Օջախը ատամներով պաշտպանում են, որ օջախից մի սանտիմետր չկորի։ Ընտանիքի անդամների վրա էլ ոստիկանական դուբինկաներ չեն բարձրացնում։ Իմիջած դասխեքի մասին։ Ես չեմ ուզում վիրավորեմ ձեր դասխեքին կամ հայոց լեզվի գրականության ուսուցչին, բայց որ դպրոցում Հովհաննես Շիրազի որն է բաբոմ մեր հայրենիք լավ սովորացրած լինեին, հայրենիքն ու պետությունը չէիք հակադրի, Արարատն ու Արագածը չէիք հակադրի և խուսանապելով չէիք փորձի հայրենիքը, մինչև հիմա էլ հստակ չեղա հիմա, 29,800 քառակուսի կիլոմետրն է, թե ժամանակի 16 թվին կարծեմ Նիկոլ Փաշինյանի գրած Տիգրանի կառուցած քաղաքն է հայրենիքը։ Ես ձեզ կարող եմ ասել մի բան, որը դուք չեք կարող հերքել երբեք։ Ես մի երկրի վարչապետ եմ, որի ամենաբարձր գագաթը
արագած լեռն է, որի բարձրությունը 4090 մետր է։ Ոչ դուք, ոչ որևէ ուրիշ մեկը չի կարող դա հերքել։ Որևէ մեկը կարող է ավելի մեծ զգացումներ ունենալ, օրինակ աշխարհի ամենաբարձր լեռան, ամենաբարձր գագաթի Ջոմոլունգմայի նկատմամբ, որի բարձրությունը 8848 է, և որևէ մեկին մենք չենք կարող սահմանափակել, բայց Հայաստանի Հանրապետության կառավարության իրավազորությունը տարածվում է 40-90-ի վրա, այսինքն դա է մեր ամենաբարձր գագաթը մեր երկրի տարածքում եղած։ Իսկ տեղից խոսելու իրավունք կա, ներողություն եմ խնդրում։ Դե մերանք ձեզ կանչելու, զրույցով տենց էլ չեկաք այդ զրույցին, ես 2-3 տարի ազ կանչում ենք զրույցին։